Հին որդին Վարդան Մարտիրոսյանը շուրջը 2 տարի 7 ամիս է գտնվում է Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում պատճառաբանությունը իբր թե որ ինքը աշխատելով Զվարթնոց օդանավակայանի քարգո համալիրում որպես մաքսային միջնորդ աջակցել է բերի արտահանում, որի մեջ թմրամիջոց են։ Բազում անգամ ինքս ինձ հարց եմ տալի, թե ինչպես ներկրվեց Հայաստան, մեր հանրապետություն այդ նմանատիպ բերը։ Եվ մեր գործից ելնելով, ծանոթանալով մանրուքներին, նյուանսներին գործի միջի եղած, հարց է առաջ գալիս, թե մեղրի մաքսակետը ո՞նց է անցել տվյալ բերը։ Մեղրի մաքսակետից կան հերթափոխի պետեր, տեսուչներ, բաժնի պետեր եւ այլ, որոնք գործով անցնում են որպես վկաներ, ցուցմունքներ են տվել, շատ անհասկանալի ցուցմունքներ եւ մեր բազում պահանջներին, որպիսի գան դատարանում նորից պնդեն կամ նոր ցուցմունքներ տան, չեկան, ոչ ոք չեկավ, նոր ցուցմունքներ չտվեց։ Միայն եկելա հերթափոխի պետ, ես հիմա ազգանունը չեմ հիշում, Չոբանյան, թե ոնց ցուցմունքա տալի, երբ որ դատավորը հարցեր տալի, ինչպես է անցել այդ բերը սահմանը, ինքը պատճառաբանում է, որ տվյալ անձնավորությունը ընտրել էր կանանջ գոտի եւ մենք չենք ստուգել բերը։ Հարց է առաջ գալի եւ գլխավոր դատախազությունը նույն հարցը առաջ բերեցին, հարգելիս, եթե կանանջ ուղի են ընտրում, ուրեմն պետքա, չգիտեմ, տանկով մտնեն հանրապետություն։ Ինձ համար մինչեւ հիմա մութ է մնում, թե 2 տարի 7 ամսվա ընթացքում ազգային անվտանգության մարմինները, դատական համակարգը չկարողացան բացահայտել դեպքի իսկությունը։ Չէ որ առաջի վարկյանից մենք ամեն ինչ արել ենք բացահայտվի, վարկյան առաջ իմանան մարդիկ, թե որը որից հետո է։ Ես ինձ իրավունք եմ վերապահում մտածելու, որ սա մի սխեմա է, որը աշխատում է Հայաստանում ինչ որ բաներ անելու համար։ Ես գտնում եմ, որ մենք զոհ ենք, նման մի սխեմայի մեջ զոհ ենք, եւ պետական քրեական մարմինները, իրավական մարմինները ոչ մատը մատներին չեն խփում, որպիսի բացահայտեն։ Ես մի քիչ առաջ ցույց տվեցի Արաջիայանի դատարանի որոշումը, նշված, որ Վարդան Մարտիրոսյանը ի պաշտոն է, չէր կարող իմանալ, Վարդան Մարտիրոսյանին տեղյակ չեն պահել, Վարդան Մարտիրոսյանը չէր կարող իմանալ բազում տեղեր դատավճռում, որտեղ իրականությունը սա է, ցուցմունքները սա է, չէր կարող իմանալ, եւ հանկարծ այսքան նշումներից հետո Վարդան Մարտիրոսյանին դատապարտում են անհիմն, ոչ մի փաստ չկա, չէր կարող իմանալ իրականությունը ինչ որ կա, սա է։ Բազում տեղեր բողոքելուց դատախարություն, նախագահի ապարատ, հասարակական կազմակերպություններ եւ այլն, եւ բազում տեղեր բողոքելուց հետո դատախազը, որը երկու անգամ մեղադրող դատախազը, որը երկու անգամ դատարանում պահանջել էր դատարանից 12 տարի իմ որդու համար, հանկարծ գալիս է իմ բողոքներից հետո մի օր եւ պահանջում է 6 տարի, եւ դատարանը տալիս է 4.5 տարի։ Հարց է առաջ գալիս, ինչի ես պետք է անպայման որպես Հայաստանի քաղաքացի ծայրահեղ քայլերի գնամ, ինչ որ դռներ կոտրեմ, ինչ որ դռներ ծեծեմ, մտնեմ, մարդկանց խնդրեմ եւ այլն, որպիսի իմ ձայնը հասանելի լինի, ուր է մնում արդարադատությունը։ Չէ որ նորից նշեմ, քննությամբ եւ դատաքննությամբ պարզվում է, որ իմ որդին տեղյակ չէր, տեղյակ չի կարող լինել, ի պաշտոն է պարտավոր չի տեղյակ լինել հանգարս 12 տարի, ու բողոքներից հետո իջնում են 4.5 տարի, ինչի համար։ Չէ որ իմ որդին անմեղ է, չէ որ նա տեղյակ չի եղել այդ բերի պարունակության մասին, չէ որ ինքն է աջակցել, ինքն է անմիջապես իմ հետ միասին ամեն ինչ արել, որ վարկյան առաջ բացահայտվի եւ հիմնական մեղավորը ձերբակալվի։ Եթե մենք մեր քայլերով չաջակցեինք ազգային անվտանգության մարմիններին, քնչական մարմիններին, այդ մարդիկ կարող է փախնեին, գնային իրանց երկիրը եւ այնտեղ գլուխ գովային, որ գնացինք հայերին հիմարացինք, թողինք եկան։
Իմ պայքարը կայանում է նրանով, որ իմ որդու անմեղությունը ճանաչեն և արդարացնեն։ Ճշմարտությունը մեկն է։ Եթե մեղավոր է իմ որդին, եթե տեղյակ լիներ, մեղավոր լիներ, պետք է 12 տարի հիմնավորեր դատարանը։ Եթե չի հիմնավորվե, չի կայացե նման դատավճիռ, ուրեմն փաստեր չունեն և չկա նման փաստ։ Ճշմարտությունը մեկն է, պետք է իմ որդուն արդարացնեն և ազատ արձակեն դատարանից։ Ես վճռաբեկ դատարան եմ արդեն դիմել և ակնկալում եմ արդար մոտեցում իմ հարցին, իմ որդու հարցին։